Պարոն Կարապետյան, այսօր ազատամարտիկները հավաքվել են, հավաքի նպատակը որն է? Ասում ձեզ, որ այսօրվա հավաքի նպատակն է պաշտպանության նախարարության, որ հավաքը պաշտպանության նախարարության անմիջական նախաձեռնությամբ է, հավաքի նպատակն է այսօրվա սահմանադրությունը, այո կամ ոչ, որտեղ մեր կարծիքը անպայման պարտություն է դարձնում։ Եվ հավաքել են մեզ, մենք այստեղ որպես հասարակական կազմակերպությունների պաշտպանության հետ համագործակցող, մեզ հրավիրել են մեն այոյի կամ ոչի համար, ինչպես որպեսի մեր կարծիքը ևս լսել են և իմանալ ինչպես ուղղացում է։ Այսինքն կազմակերպել է պաշտպանության նախարարությունը։ Այո, պաշտպանության նախարարության կողմից հրավերը, ինքը մեծ սիրով, քանի որ համագործակցում են պաշտպանության նախարարությունը, մեծ սիրով։ Միայն ՀԿ-ներ են, թե նաև ազատամարտիկներ էլ կան, ովքեր հետաքրքրվում են։ Չէ, միայն ՀԿ-ները, իրենք անմիջապես ազատամարտիկների հետ կապված ազատամարտիկներ, ՀԿ-ներ են, ովքեր որ համագործակցում են պաշտպանության նախարարության հետ, այնտեղ բոլորն էլ ազատամարտիկ վերաբերող ՀԿ-ներ են։ Կոնկրետ ձեր ղեկավարող ՀԿ, ձեր կողմից ղեկավարվող ՀԿ-ն և կազմակերպությունը ինչ դիրքորոշում ունի այս բարեփոխումների վերաբերյալ։ Ես ձեզ ասեմ, որպես այսօրվա իշխանության, թե ինչպես ասեմ պաշտպանության նախարարության, ես միշտ հակված եմ եղել անձամբ ես որպես պաշտպանության նախարարության կողքին կանգնած, նույնպես նմանապես նաև ՀԿ-ն, տղաները, որոնք անմիջապես պատերազմ մասնակից են, ճիշտ ասած, եթե մենք հայտարարություն ենք անում, ասենք սահմանում, օրինակ բերեմ սահմանում իրավիճակը մի քիչ վատանում, մենք հայտարարություն ենք անում, որ պաշտպանության նախարարության կողքին ենք, ինչու՞ չէ, այսօր էլ չենք պաշտպանության նախարարության կողքին, իսկ պաշտպանության նախարարությունը, ինչպես գիտեք, պետության մի մասնիկն է, մենք այսպես որպես զինվորական մարդ, ինչպես պաշտպանության նախարարությունը կա։ Այսինքն ըստայության, եթե քարոզվում է այո, ուրեմն այո սահմանադրությանը։ Իմ անձը միանշանակ այո սահմանադրությանը։ Ընդդիմադիրներն ասում են, որ կիսա պատերազմական վիճակում գտնվող երկրի համար անցում խորհրդարանական համակարգին վտանգավոր է։ Դուք որպես ազատամարտիկ, ով անցել է պատերազմի դաշտով, իրոք կառավարման մոդելը կարևոր է պատերազմական երկրի համար։ Կարծում եմ, որ ոչ, այսօրվա կառավարման մոդելը ցույց է տվել, որ այսօրվա որ ինքը ավելի հուսալի է, կա այն ինչ մենք ունենք, այսօր դա հուսալի է և մենք դրան վստահում ենք, որ ես դեկ ուզ նախագահը, ինչպես նախագահան կմորուշի ենք, այս էլ ենք անենք, որպես գիտեք նախագահ նախագահը, բայց որպես ազատամարտիկ ենք էր, այսպես մեզ ձեռք է տալիս, այսպես ավելի հուսալի է։ Այսինքն խորհրդանական կառավարումը ճիշտ են ասում, որ վտանգավոր է պատերազմող երկրի համար։ Հիմա մենք կիսանախագահական ունենք, անցնելու ենք խորհրդանականի։ Այստեղ շատ շարքում էր, ես սոցիալական ցանցերից եմ հարցացել, ճիշտ է, շատ շարքում էր, որ արծոքի հարցը չգիտեմ, ասենք թե ասում են, որ ուզում է անցնել խորհրդանական հարականադրությունները, որպեսի իր վրայից գցի այսպես ասած, այսպես ազնվորեմ, բայց չկա այդպիսի բան, ոչ մի ոչ կա այնի ասի, որ ինքը Սերգեյ Սարգսյանից ավելի հայրին ասել։ Ես ձեզ այսպես ասեմ, ուղղակի նորեն նշված, ինձ միշտ էլ դա ասում եմ, չի կարող մարդը այդպիսի բան ուղղակի, չի կարող։ Արցախի թիզ անգամ հողի մասին զիջվելու հնարավոր չէ, դա մենք ինքներս ուղղակի չենք, ոչ ոք չի թողնում։ Եթե անգամ մոդելը փոխվում է կառավարման, չի լինում։ Դա կարծում եմ ընդդիմադիրների որոշ ընդդիմադիրներ, չգիտեմ բոլորն են ասում, թե չէ, անձամբ շատ չեմ գտնում, ճիշտ ասած իրենց մասին իրենց ասասների են քարոզին, բայց ամեն դեպքում չկա նման բան։ Հետևաբար դες համար կարծես այդքան էլ տարբերություն չկա, մենք որ համակարգին կանցնենք կառավարման, որ համակարգին են ասում, որ մենք այստեղ բարեկամ ենք։